Հարգարժան պատգամավորներ, գործընկերներ եւ հյուրեր։ Մենք այսօր պատմություն ենք կերտում։ Թերևս մի քանի ամիս առաջ անհնար էր անգամ երևակայել այն, ինչ այսօր իրականությունը հետ հեղափոխական Հայաստանում։ ՀՀ ազգային ժողովի ամբիոնից ձեզ եմ դիմում տրանսգենդեր կին։ Բայց խնդրում եմ, ինձ ընդունեք որպես հավաքական կերպար։ Հանդիսանալով հայ տրանսգենդեր անձանց համայնքի անդամ եւ իրավունքի կողմ իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ, ես իմ մեջ ամփոփում եմ խոշտանգված, բռնաբարված, առևանգված, ֆիզիկական բռնության ենթարկված, այրված, ողջակիզված, դանակահարված, մահապորցի ենթարկված, սպանված, արտագաղթած, թալանված, սոցիալական, առողջապահական, իրավական, տնտեսական եւ արժանապատիվ կյանքի բոլոր այլ ոլորտներում խարանի ու խտրականության ենթարկված, գործազուրկ, աղքատ ու բարոյապես լքված հայ տրանսգենդերի կերպարը։ Որ խնդիրը կվերաբերվեր ձեզ, կհրավիրեինք, կխոսեինք։ Ուրեմն մենք ունեինք այստեղ հստակ օրակարգ, դուք խախտել եք օրակարգը։ Հիմա Ռուստամ Բաքոյան, խնդրում եմ ազատեք դահլիճը։ Ռուստամ Բաքոյան, համեցեք։